Գնդելիկ բոքոնիկ մանկական սրճարանը ռեյդում է ձեզ և ձեր փոքրիկներին անցկացնելու ծննդյան տոներ, ատամ հատիկ, կնունք և անմոռանալի հիշարժան պահեր ձեր սիրելի մուլտերոսների անվճար մասնակցությամբ. Այստեղ ձեզ ընձեռվում է մուլտերոսների, փուչիկի և լաբիրինթում անվճար զվարճանալու հնարավորություն, ինչպես նաև ձեզ կտրվի անվճար պիցա և զովացուցի ճամպելիքներ. Հասցեն ազատության 13, հոտրեք 1, հեռախոս 20-02-02.